Հայաստանի Հանրապետության պաշտպանության համար զոհված զինծառայողի ընտանիքի անդամների երաշխիքների մասին օրենքով սահմանվում են Հայաստանի Հանրապետության պաշտպանության համար զոհված զինծառայողի ընտանիքի անդամների երաշխիքները, դրանց տրամադրման պայմանները, կարգը, ինչպես նաև ֆինանսավորման աղբյուրները։ Մինչ այժմ այս ոլորտի օրենսդրական կարգավորումների դաշտում ունենք մի պատկեր, որտեղ զոհված զինծառայողների ընտանիքների անդամների համար Հայաստանի օրենսդրությամբ սահմանված սոցիալական ապահովության երաշխիքները և արտոնությունները տրամադրվում են կառավարության նախարարությունների տեղական ինքնակառավարման մարմինների առանձին որոշումներով։ Ես հիմա կառավարության առաջարկներում ինչ-որ նշումներ կարեմ մասին, որ բա այս բաները կա եւ այլն, իհարկե կա, ես հատուկ էլ նշել եմ, հիմա էլ թվարկեմ զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին ՀՀ օրենքում առկա որոշ հոդվածները, Հայաստանի կառավարության տարբեր տարիներին ընդունված մի շարք որոշումները, պետական կենսաթոշակների մասին Հայաստանի օրենքի 22-րդ հոդվածի առաջին և երկրորդ մասերը, զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի օրենքում առկա որոշ հոդվածները, և այսպես ևս մի 10-12 տող թվարկում կա, այսինքն ես ոչ թե երկում եմ, որ կա, այլ ես նախաձեռնության հիմնական մեխը նաև, որ ես ամեն ինչը զետեղվի մի տեղ, որպիսի և կառավարության համար հեշտ լինի, և պաշտոնյաների համար հեշտ լինի, և ամենակարևորը այդ ընտանիքի անդամները հստակ տեղեկացված լինեն, հստակ իմանան, թե իրենք ինչ արտոնություններ ունեն, ինչը չունեն։ Այս աշխատանքը արվել է արդեն ավելի քան երևի 2 տարուց ավելի, բավական սերտ համագործակցել ենք և բանկերի միության հետ, շնորհակալություն իրենց ամեն մի առաջարկը մենք ընդունել ենք, աշխատել ենք պաշտպանության նախարարության, զինծառայողի, սոցիալական պաշտպանության վարչության հետ, շատ մանրամասն շնորհակալություն և իրենց, աշխատել ենք հիմնադրամի հետ, այս ժողովրդի լեզվով ասած զինծառայողի զինապահ հիմնադրամի հետ, շատ մանրամասն շնորհակալություն իրենց, այս առաջարկը նայել են բազմաթիվ այս ոլորտի մասնագետներ, շատ լուրջ մասնագետներ, որից հետո ներկայացրել ենք և ամենահետարքիրը գիտեք որն է, որ պաշտպանության նախարարությանը բացի վարչությունից իմ թվարկած, ես ևս առաջարկել էի, տվել էի ամիսներ շարունակ, ասում էի ձեր դիտողությունները արեք, որպիսի հաշվի առնենք և ներկայացնենք, որ հետո ինչ-որ առարկություններ չլինի, այսօր վաղը, վաղը չէ, մյուս օրը, մյուս օրը, հաջորդ օրը, մյուս օրը, և եկավ հասավ այս օրը, և այսօր տեսնում ենք այստեղ ոչ պաշտպանության նախարարին, ոչ փոխնախարարին, և չգիտես ինչու իմ կողմից շատ ներողություն իմ կողմից շատ հարգելի Դավիթ Խաչատրյան այս ամենի չէդ որևէ կապ չունի, բացարձակ կապ չունի, և ես մեծագույն ցավ եմ ապրում, որ այսօր այս մարդում բերել են մի նախագծի շուրջ զեկուցի, որից իրենց նախարարությունը տեղյակ չի եղել ու բնականաբար նորմալ է, որ տեղյակ չի եղել։ Այս էլ է հարց, թե մենք ոնց ենք ապրում։ Այս օրենքի նախագիծը նաև նրա մասին է, որ մենք չապրենք այնպես, ինչպես ապրել ենք մինչև պատերազմը, բայց ցավոք սրտի կան մարդիկ, ուժեր, խմբեր, որ ամեն ինչ անում են, որ մենք ապրենք այնպես, ինչպես մինչև պատերազմն ենք ապրել, այսինքն նախագիծը գնում է, հասնում է պաշտպանության նախարարության իրավաբանական վարչություն է, թե բաժին է, չգիտեմ, հենց այնտեղ նայում են, ասում են Եղամ Նազարյան ընդդիմադիր խմբակցություն, չնայած ես վստահ եմ, եթե նույնիսկ քաղաքացիական պայմանագրից լիներ, էլի նույն վերաբերմունքին էին արժանանում, շարից փորձանքից հեռու կարգախոսով առաջնորդվելով
դեմ են արտահայտվել արդեն իսկ գործող կառավարության որոշումներին, տեղական ինքնակառավարման մարմինների որոշումներին, առողջապահության նախարարության որոշումներին, բացասական եզրակացություններ են տվել, ասում են, այդ ինչեր եք գրելա, ոնց կարելի է այդպես բան լինի, բայց այդ օրենքները գործում են։ Ես շնորհակալություն եմ հայտնում ազգային ժողովի համապատասխան վարչությանը, որը ներկայացրել է նորմալ առաջարկներ, քննադատություններ, որոնք իմ կողմից, այս խմբի կողմից, որոնք աշխատել են, շատ ընդունելի առաջարկներ են, որոնք կարելի էր նայել, քննարկել, ընդունել։ Իսկ այն ինչ որ մենք ստացել ենք կառավարության կողմից, այսինքն պաշտպանության նախարարության իրավաբանական վարչության կողմից, գիտեք ինչպիսի տպավորություն, ոնց որ դուք ո՞վ եք, այդ ո՞նց եք համարձակվել նախաձեռնությամբ հանդես գալ։ Այո, այո, եթե դուք կարդաք, ես դուք ավելի խիստ կգնահատեք ինչ է գրված։ Դե ես ձեզ ասում եմ, որ ինչ ունենք։ Հիմա այս օրենքը, որը նայել են լուրջ մասնագետներ Հայաստանում, ոլորտի շատ լավ մասնագետներ նայել են, իրենց առաջարկները արել են, մենք մշակել ենք, ներկայացրել ենք, ասում է, չեք նշել, թե ինչի է անհրաժեշտ այս օրենքի ընդունումը։ Չեք նշել առկա բացերը, խնդիրները։ Չեմ նշել մանրամասը, որովհետև որ նշեմ, շատ տխուր պատկեր կլինի, շատ տխուր պատկեր կլինի, թե ինչ է իրականում կատարվում։ Ես հիմա կնշեմ, ինչ է կատարվում այն ոլորտներում, գիտեք, այս ամեն ինչի համար պատասխան, գիտեք, մեղավորը ոչ թե իրավաբանական վարչությունն է դուրս գալու, այլ Սուրեն Պապիկյանը կամ պաշտպանության նախարարի տեղակալները։ Ես օրենքի մասին եմ խոսում, ես խնդրում եմ, պարոն Քոչարյան, ես խնդրում եմ իմ ելույթը մի ընդհատեք, որովհետև սա հենց նրա մասին է, ինչի մասին մենք այսօր անդրադառնում ենք, այսօր ես քաղաքական ելույթ բնականաբար ազգային ժողովում պետք է ունենալ հատկապես նման վերաբերմունքի դեպքում։ Հիմա ասում եք, ինչ անհրաժեշտություն կա, անհրաժեշտությունը կա նրանում, որ մարդիկ, որոնք նահատակների ծնողներ են, այն մարդկանց ծնողներ, որոնք իրենց ամենաթանկը երկրային կյանքը երկրի համար, այս պետության համար տվել են, մարդիկ կա, որ միջև հիմա իրենց զոհված երեխայի անունով վարկ են փակում, այդ խնդիրը կա։ Մարդիկ կան, որոնք չգիտեն, որ իրենք որ դեպքում կարող են գնալ արտոնյալ պայմաններով բժշկի և որ դեպքում չեն կարող գնալ։ Մարդիկ կան, զանգում են առողջարան, որ ասեն, գիտեք, մենք իրավունք ունենք, երբ կգանք, և իրեն ասում են, դուք կարող եք գալ փետրվարի 30-ին, և ծիծաղում են, այդ դեպքերն էլ ունենք, բայց ասում եք, ինչ խնդիրներ ունենք, խնդիրներ ունենք, որ ասենք գնում ես աղբահանության համար վարձը վճարելու, մի կին նստած, ասում են, դուք գիտեք, դուք ունենք իրավունք, որ զեղջով մուծեք կամ չգիտեմ ոնց մուծեք, և այդ ծնողը գնում է, ասում է, բա ինչ թղթեր բերեմ, եմ շունց ասում է, գիտեք, ուշացակ, էլ տենց թղթեր չենք ընդունում, գնում ես ավտոմեքենայի գույքահարկը վճարելու, ասում են, ոտերդ կախ քցեք, այսա քաղաքապետանը ոնց որ ուզումա որոշում ընդունի, զեղջի, գնում գալիս ես, հա, եղավ որոշումը, չեղավ, հետո գնում վճարում ես, հետո մյուս տարի նորից փոխում են, նաև ամենակարևորը, ամեն անգամ են ցանկացած զեղջի արտոնության դեպքում ծնողին ասում են, ես թուղթը բերես, թուղթը բերես, թուղթը բերես, թուղթը բերեմ, մի թուղթը բերեն էլ կբերես, նայենք տենանք ինչ է, հետո ամենակարևորը ծնողից ուզում են այն թուղթը, որը ծնողը չի ուզում տեսնի, այն թուղթը, որտեղ գրած է այդ ամեն ինչի մասին։ Հիմա այս ամեն ինչից հետո ես արձանագրում եմ ընդամենը, որ ոնց է երկիրը, պետությունը վերաբերում այդ մարդկանց։ Ես օրենքը նաև այն մասին է, թե պետությունը, հասարակությունը, հանրությունը ինչպես պետք է վերաբերվի այս մարդկանց։ Այս ամեն ինչն էլ չկա, և ես ընդամենը առաջարկություն կար լիազոր մարմին ստեղծելու, որը հենց ընդհանուր այս խնդիրներին կանդրադառնա, լուծումները կտա,
եւ այդ խնդիրները արդեն շատ կհեշտանան եւ ամեն անգամ էս եւ ամենակարևորը էս բանի մասին չի, էլի նյութական աջակցության մասին չի, էս վերաբերմունքի մասին նախագիծա եւ էս նախագծին պաշտպանության նախարարության պատասխանն էլ էս վերաբերմունքի պատասխանն է։